Մարզկենտրոնի անցնող շաբաթվա իրադարձությունների ամփոփման ֆորտունամարզայինի եթերում վանաձորյան օրերի ապրիլի 15-ի թողարկումն է։ Բարև ձեզ։ Վաղը Քրիստոնյա աշխարհը տոնելու է Սուրբ Զատկի տոնը ավետելով մեռելներից Հիսուս Քրիստոսի հարությունը հետևյալ խոսքերով. Քրիստոս հարյավի մեռելոց օրհնյալ է հարությունը Քրիստոսի։ Իսկ մինչ այդ պահքի վերջին շաբաթվա ընթացքում հայ առաքելական եկեղեցու գուգարած թեմում նշվել է ծաղկազարդը, ավագ շաբաթվա մյուս կարգերն ու արարողությունները։ Մեծ պահքի վերջին կիրակի օրը, ապրիլի 9-ին, հայ առաքելական եկեղեցին նշեց ծաղկազարդի տոնը, որը խորհրդանշում է Հիսուս Քրիստոսի հաղթական մուտքը Երուսաղեմ։ Տոնը նշվում է Սուրբ Զատկից մեկ շաբաթ առաջ և ասարարում է Քրիստոսի փրկագործության համար կրած երկրային տանջանքների ու տառապանքների շաբաթվա սկիզբը։ Աստվածաշնչի 4 ավետարանիշներն էլ գրում են, որ Զատկի տոնախմբության համար Երուսաղեմ գնացող մարդիկ դուրս են եկել Քրիստոսին ընդառաջ, բացականչելով. «Օսաննա բարձրյալին, օրհնյալ լինի նա, ով գալիս է Տիրոջ անունով, օրհնյալ լինի մեր հոր Դավթի թագավորությունը, որ գալիս է, խաղաղություն երկնքում և փառք բարձունքներում»։ Որպես առանձնակի պատիվներ և հանդիսավորություն Քրիստոսի ոտքերի առջև խոնարել են ձիթենու և արմավենու ճյուղեր, իսկ իրենց հագուստը փրկչի ոտքերի առջև գցելը խորհրդանշել է մեղքերից ազատագրումը։ Վաղ առավոտից գուգարած թեմի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում մատուցվեց Սուրբ Պատարագ, հավատավոր ժողովուրդն ընդունեց հաղորդության նշխարը։ Տոնը նաև հայտարարվել էր մանուկների օրհնության օր։ Պատարագի եկած հավատացյալներին գուգարած թեմի առաջնորդ Տերսեպու արքեպիսկոպոս Չուլջանը պատգամեց սնծությամբ ու խանդավառությամբ Քրիստոսին իրենց սրտերից ներս ընդունել, ինչպես հրեա ժողովուրդը Երուսաղեմում, հորդորեց հանուն երկրի սահմանների խաղաղության, զինվորների պահպանության, հայ ժողովրդի բարօրության, մինչև Զատիկ պաստպահել։ Պահ պահեք միմյանց համար, ողջ ազգաբնակության համար։ Հորդորում եմ ձեզ, որ զղջմամբ և ավաշխարությամբ գալ երկու շաբթի օրվանից սկսած յուրաքանչյուրս աղոթական հոգեվիճակում պահպայեք։ Պահքը միայն այն չէ, որ սննդակարգով փոխում եք ձեր սնունդը, այդ չէ, այլ պահքը այն է, որ դուք ամեն օր աղոթում եք կոնկրետ հստակ մեկ նպատակի համար. Տեր Աստված, հեռացրու ինձանից իմ գործած մեղքերը, ես զղջում եմ, ես ընդունում եմ իմ սխալական լինելը, Տեր Աստված, նրան ում ես ցավ եմ պատճառել, ներիր ինձ, ում հետ խրով եմ, օգնիր, որ հաշտվեմ ես նրան, որովհետև ներողամտությունը ավելին է, քան քեմ ու քինախտրությունը, ներողամիտ են բոլոր նրանք, ովքեր լայն սիրտ ունեն, սիրել գիտեն, միմյանց հարգել գիտեն, պատվել գիտեն։ Ես ուզում եմ, որ ձեզանից յուրաքանչյուրը այս գիտակցությամբ գալ օրվանից սկսած պահքը պահի հանուն միմյանց, հանուն մեր երկրի և մեր ժողովրդի խաղաղության ու սիրո ու ամրապնդման։ Սիրելի իմ հավատացյալ քույրեր և եղբայրներ, օրհնում եմ ձեզ ամենքի ծաղկազարդի այս տոնախմբության կապակցությամբ և աղոթում, որ Տերը Հիսուս Քրիստոս, մեր Փրկիչը, մտնի յուրաքանչյուրի սիրտը, սրբագործի, մաքրագործի և անաղարտ դիմավորենք ավագ շաբաթը։ Աստված օրհնի և պահպանի ամենքին։ Ամեն։ Հանուն հոր և օրդվող և հոգուն սրբող, ամեն։ Հայր, որ եկիս ես Սուրբ երեսյանուկով, երեսի արկայությունքով, երեսի կամքով, որպես եկինս երեկիս, զարձու է հանպածով, դուրմ ես այսով, և թողմ ես պատիսներ, որպես է մենք թողում մերոց պատապանած, և մի կանիս մեզ ուրոցիցում, այն պրկյած մեզ չարեն, զիզիքորի արկայություն և զորություն և պար համիթյանց։ Օրհնյալ և երդի շնորհացում փոխում երթայք աղաղության և Տեր Հիսուս եղիցին ձեզ ընտամենեսյանսը, ամեն։ Ծաղկազարդի պատարագից հետո ներկաներին բաժանվեցին ուրենու ոստեր, իլերում ընսաղմոսած գրքի հետևյալ դողերի. «Մեր Տեր Աստվածը երևաց մեզ, կատարեցեք տոնն ուրախության մատխաշ ճյուղերով, մուտքից մինչև անկյունները սեղանի»։ Թող այն ժամ ցնցան անտառի բոլոր ծառերը Տիրոջ առջև, որ գալիս է։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։
Մշակութային անցուդարձից Նախորդային Մշակույթի նախարարության Մշակութային կանգ արտերակրի շրջանակներում Հովհաննես Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում հյուրընկալվել էին Գյումրու Պետրոս Ադամյանի անվան թատրոնի դերասանները։ Վանաձորի Թատերասեր Հանրության դատին ներկայացվեց եւ լավ ընդունելության արժանացավ Հրեշը լուսնի վրա ներկայացումը երկու մասից։ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյանի անունից հյուրերին հանձնվեցին շնորհակալագրեր։ Շնորհակալություն եմ հայտնում Գյումրու Աճեմյանի անվան դրամատիկական թատրոնի գեղարվեստական խորհրդատու Հրեշը լուսնի վրա ներկայացման բեմադրող ժողովրդական արտիստ Նիկոլայ Ծատուրյանի, ձեր բարձրարվեստ թատերական ներկայացումներով դուք արվեստասեր հասարակայնությանն եք ներկայացնում հայ և համաշխարհային թատերական արվեստը, պարգևելով գեղագիտական մեծ բավականություն։ Մաղթում եմ ստեղծագործական նորանոր հաջողություններ, երջանկություն կյանքում, նվաճումներ աշխատանքային գործունեության մեջ Վանաձորի քաղաքապետ Մամիկոն Ասլանյան։ Շարունակում ենք։ Վանաձորի Տիգրան Չոխաջյանի անվան արվեստի դպրոցում կազմակերպվել է Հայաստանում ֆրանկոֆոնիայի օրերին նվիրված միջոցառում, ամենի մասին առաջարկվող տեսանյութում։ Ֆրանկոֆոնիայի երկամսյակի շրջանակներում Վանաձորի Տիգրան Չուխաջյանի անվան արվեստի դպրոցում տեղի ունեցավ «Սիրում եմ քեզ» Ֆրանսիա խորագրով միջոցառում։ Արվեստի դպրոցի վոկալի, ջութակի ու սաքսոֆոնի դասարանների, ինչպես նաև պարի խմբակիսաները կատարեցին ֆրանսերեն ստեղծագործություններ, որոնք հնչել են անվանի հայ և ֆրանսիացի արտիստների կողմից։ Սաների նվագակցում էին իրենց երաժշտական ուսուցիչները։ Միջոցառումն ուղեկցվում էր երգերի, դրանց հեղինակների ու կատարողների մասին մեկնաբանություններով։ Դա բոհեմ է, մեր բոհեմը։ Երջանկության օրերը, մեր թեկնի սոված, ավկատ օրերը, նստած սրճարանում, դերանհայ, անանուն, երազում էին քարքի մասին, երգեր էին երկու կինով ցած մինչև առավոտ, անտեսելով ձմռան ցուրտը, նստած բուխարու մոտ։ Մենք երիտասարդ էինք, մի քիչ խելա, բայց ամեն մեկս մի հանճամ, երգում ես շարնակ։ Ամերգային դահլիճը լցված էր ֆրանսիական մշակույթի ոգով, բարեհունջ երաժշտություն, երգերի տողեր, որոնք ծանոթ են ու սիրելի, որոնց ներքո կյանք է ապրվել ու մարդկային ճակատագրեր կերտվել։ Այս տարի արվեստի դպրոցի սաները ավելի լավ էին կատարում ստեղծագործությունները։ Իր խոսքում ընդգծեց Լոռու մարզպետի խորհրդական Լևոն Ասլանյանը, այս անգամ ավելի լավ ֆրանսերենով։ Նույն տեմպերով պետք է շարունակել աջել, քանի որ մյուս տարի կարևոր իրադարձություն է սպասվում, նշեց Ասլանյանը։ Մեր մարզը, Լոռու մարզը, Ֆրանկոֆոն ռեգիոնների միջազգային ասոցիացիայի իրավ անդամ է, Հայաստանը նույնպես անդամ է։ Եվ 2018 թվականին պետք է տեղի ունենա ֆրանկոֆոնիայի մեծ համաժողով Երևանում, Հայաստանում։ Դուք ավելի լավ պետք է պատրաստեք մյուս տարուան, ավելի լավ, որովհետև ձեր տնօրենի, ձեր ուսուցիչների, ուսուցչուհիների հետ շատ մեծ աշխատանք եք կատարել, շատ։ Երեխեք, շատ հոյակապ լեզվի հետ եք գործունել, հավատացեք ինձ, ես դա շատ մոտիկից եմ դեմ, պետք է այնպես անեք, որ այդ մեծ լեզվի հերականությունը, երաժշտությունը ձեզ համար լինի նույնքան հարազատ, ինչքան մեր մայրենի լեզուն, մեր գրականությունն ու մեր երաժշտությունն է, ապրեք։ Միջոցառման ամբողջ ընթացքն ուղեկցվեց հանդիսականների մեծ ոգևորությամբ ու հյուրերի բուրըն ծափողջություններով։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։
Մարզական իրադարձություններից Վանաձորում անցկացվել է Շամարտի Հայաստանի Հանրապետության երիտասարդական առաջնություն։ Ընթացքի եւ արդյունքների մասին իմացեք հաջորդ ռեպորտաժից։ Վանաձորի սպորտի պալատում ապրիլի 8-ից 9-ը տեղի ունեցավ Հայաստանի Հանրապետության ազատ ոչի ինքնշամարտի երիտասարդական առաջնություն, որին մասնակցեցին Հայաստանի տարբեր մարզերից ժամանած 102 ումբիշներ։ Առաջնության մեկնարկը համընկավ ազատ ոչի ինքնշամարտի Վանաձորի ֆեդերացիայի նախագահ Սարգիս Խումաշյանի 60-ամյա հոբելյանի հետ, ինչի կապակցությամբ էլ ֆեդերացիայի կողմից հոբելյարն արժանացավ շնորհակալագրի և խորհրդանշական նվերի։ Հայաստանի ազատ ոչի ինքնշամարտի երիտասարդական հավաքականի ավագ մարզիչ Ավետիք Վարդանյանի խոսքով առաջնությունն ընթացավ լարված ու դիտարժան մրցելույթներով։ Փոքրինչ չէր գոհացնում մասնակիցների թիվը, փոխարենը ակնկալիքներն էին մեծ։ Երիտասարդ ըմբիշները 8 քաշային կարգերում հանդես եկան։ Հայաստանի առաջնությունից հետո կազմավորվի հավաքականը երիտասարդական, որը կմասնակցի հունիսի 25-ից 29-ը Գերմանիայում կանալիք Եվրոպայի երիտասարդների առաջնությանը, որից հետո հուլիսի 30-ից օգոստոսի 3-ը Ֆինլանդիայում կանալիք աշխարհի առաջնությանը։ Աշխարհի և Եվրոպայի բազմակի չեմպիոն Բենոր Փաշայանը, ինչպես ինքն է ասում, մեծ կարոտով է եկել Վանաձոր դիտելու գոտեմարտերը։ Հունահռոմեական ոչի բազմակի չեմպիոնը նաև ազատ ոչի ըմբշամարտի սիրահար է, ասում է, առանց ըմբշամարտի, առանց մրցակորգի կյանքը չի պատկերացնում։ Մարզիկի համար գլխավոր խթանը երկրպագուներից փոխանցվող էներգիան է համարում։ Չնայած առկա ֆինանսական դժվարություններին, այս մարզաձևը զարգանում է պայմանավորված ըմբիշների համառությամբ ու մարզիչների ջանքերով, ասում է Փաշայանը։ Ուղղակի ուզում եմ տեսնել միշտ ավանդներ կան այսօր, այս տարիքայինների մեջ, և եթե կարողանամ, ասենք հունահռոմեական ոչից ինչ-որ բանով օգնեմ, հնարքներով ցույց տամ ազատ ոչի ինքնշամարտին, չկա գումար, բայց գան մասնակիցներ լավ, որ ոչինչ չեն խնայում իրենք, իրենց ուժերը ներդրում են, առավոտից մինչև երեկո իրենք ես գորգի վրա պարապաստում են, անգամ շատ քիչ լինելով իրենց ընտանիքներում, մարզիչների մասին են խոսքս։ Նրանք միշտ վարակուրի ետևում են մնում մարզիչները, նրանք միշտ չեմպիոն տվողներն են, բայց նրանք քիչ են երևում, էլի։ Մարզիչը ամենամեծագույն կարևոր պրոֆեսիոնալն է, որը տանում է մեզ դեպի առաջ։ Հայաստանի Հանրապետության ազատ ոչի ինքնշամարտի երիտասարդական առաջնության արդյունքները թույլ են տալիս ցանկալի արդյունքներ ակնկալել նաև Եվրոպայի առաջնությունից, ասում է Հայաստանի ինքնշամարտի ֆեդերացիայի փոխնախագահը։ Այս են երիտասարդներն, որ վաղը ներկայացնելու են մեծ ասակների մեջ արդեն, ու բավականին կան խոստումնալից տղաներ, կան լավ մարզիկներ, ովքեր պատաններից արդեն տեղափոխվել են և միջազգային գորգերում ունեն մեծ հաջողությունը, սպասելիքները մեծ են, դեռ աշխատանք կա, հավաքականի մարզիչները կաշխատեն, ու ինձ թվում է լավ հանդես կգա Եվրոպայի առաջնությանը։ Երկորյա մրցապայքարի արդյունքում պարզ դարձան հաղթողների անունները։ Առաջին պատվավոր հորիզոնականը գրաված մարզիկներից երկուսը Վանաձորից են։ 84 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկած Հովանես Մխիթարյանն ու 120 կիլոգրամ քաշային կարգում գոտեմարտած Հովանես Մաղաքյանը գրավեցին պատվո հարթակի առաջին, 84 կիլոգրամ քաշային կարգում հանդես եկած Մհեր Մարկոսյանը երկրորդ, իսկ երրորդ տեղ գրավեց Արցախի պաշտպանության բանակի զինծառայող Գառնիկ Ղազարյանը 66 կիլոգրամ քաշայինների մեջ։ Իրենց մարզական պատրաստվածությունն ու թիմային ներուժը Վանաձորի նախադպրոցական ուսումնական հաստատությունների սաները ցույց են տվել Սմորտլանդիա մարզական միջոցառման քաղաքային փուլի ընթացքում։ Այժմ հաղթող թիմը պատրաստվում է մարզական փուլին։
Վանաձորում անցկացվեց Սպորտլանդիա մարզական միջոցառման առաջին այն է քաղաքային փուլը, որին մասնակցության հայտ էին ներկայացրել 9 նախադպրոցական ուսումնական հաստատություններ։ Յուրաքանչյուր հաստատությունից մրցույթին մասնակցում էր 10-ական սան, 5 աղջիկ և 5 տղա։ Կանոնակարգում այս տարի որոշ փոփոխություններ էին իրականացվել։ Բաժությունների բոլոր միավորները հաշվել են ցույց տված ժամանակի արդյունքներով։ Մրցույթն անցկացվում է ստաֆետաների միջոցով, դրանց թիվը կրկին 5 էր, սակայն վարժությունների մեջ ևս փոփոխություններ էին մտցվել, մասնավորապես հեծանվային ստաֆետա վարժության ներմուծումը։ Ուրույն ես երեխաների համար, ոչ բոլոր նույն ունեն այդ հեծանիվը, եւ վերջի ամսվա մարզումների ընթացքում իրաց փորձը ձեռք բերվել։ Բայց ամեն դեպքում ախտահարվեց փուլը, շնորհավորում եմ բոլորին մասնակցության համար, սականայի որ թվով ավելի շատ նույն մասնակցեին այս հրաշալի միջոցառմանը։ Թե մանկապարտեզների սաների և թե նրան ծնողների ու դաստիարակների շրջանում ոգևորությունը շատ մեծ էր։ Ներկաների խոսքով բոլոր նախադպրոցական հաստատությունները լավ էին պատրաստվել, ինչն էլ ապահովեց բուրըն մրցակցություն։ Արդյունքների ամփոփմամբ երրորդ տեղը գրավեց Վանաձորի երկրորդ նախադպրոցական հաստատությունը, երկրորդ տեղը երրորդ նուհը, իսկ առաջին պատվավոր հորիզոնականը զբաղեցրեց Վանաձորի 31-րդ նուհը։ Արդեն երրորդ տարին է մեր նախակրթարանը սեփականաշնորել է առաջին պատվավոր տեղը, մարզում էլ եւ հանրապետական փուլում անցած տարի մենք գրավեցինք երկրորդ տեղը։ Հիմա շատ մեծ ոգևորությամբ պատրաստում ենք, որ մարզային փուլը նույն հաջողությամբ հաղթահարենք եւ անցնենք հանրապետականի առաջին փուլը գրավելու համար, առաջ տեղը գրավելու համար։ Անցած տարվա բալիկները արդեն դպրոցի առաջի դասանում են սովորում, սրանք մանկապարտեզի ավագ խմբի երեխաներն են։ Մեր քաղաքի թիմերից, մասնակիցներից բոլորից գոհ եմ։ Ուզում եմ շնորհակալությունը հայտնել բոլոր տնօրեններին, բոլոր մակավարժական կոլեկտիվին ակտիվ մասնակցության համար։ Հուսով եք մեր քաղաքի հաղթող թիմը մարզային փուլում եւս հաջողություն կունենա, կմասնակցի հանրապետական փուլին։ Հաղթող եւ առաջին երյակում հայտնված թիմերի համար բացի գավաթներն ու պատվոգրերը նախատեսվել էին նաեւ նվերներ, իսկ Սպորտլանդիային մասնակցած բոլոր երեխաները ստացան հավաստագրեր։ Սպորտլանդիայի մարզական փուլը կկազմակերպվի մայիս ամսին։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Վանաձոր ջեկի աշխատակիցներն այս շաբաթ հիմնարկության դարպասների մոտ հերթապահություն են իրականացրել կանխելու ընկերության գույքի օտարումը։ Բողոքի ակցիայի մասնակիցներին ընկերության բակում հանդիպել են Վանաձոր Քիմպրոմի և Վանաձոր ջեկի զինանգության գծով կառավարիչները։ Քանի որ քիմիական գործարանը 1.5 միլիարդ դրամի պարտք ունի ջեկին, առաջարկվել է այն աջուրդի ներկայացնել, որից հետո սահմանված կարգով կմարվի աշխատավարձերի պարտքը։ Հիշեցնենք, որ 2011-ին Ռեջիոն Էներգի ընկերությունը սնանք ճանաչվեց, սակայն մինչայժմ ընկերության թվով 160 աշխատակ չի վճարվել 4 ամսվա աշխատավարձ և վերջնահաշվարկ ընդհանուր առմամբ 130 միլիոն դրամի չափով։ Այժմ մի քանի հայտարարություն։ Սույն թվականի ապրիլի 18-ին Վանաձորի քաղաքապետարանի ավականու նիստերի դահլիճում ժամը 11-ին տեղի կունենա Վանաձոր համայնքի ավականու հերթական նիստ։ Օրակարգում ներառված է 11 հարց։ Ապրիլի 19-ին Վանաձորի քաղաքապետարանի ավականու նիստերի դահլիճում ժամը 11-ին կկայանա Վանաձոր համայնքի 2017-21 թվականների հնգամյա զարգացման ծրագրի քննարկում։ Բոլոր շահագրգիր կողմերը հրավիրվում են մասնակցելու քննարկմանը։ Ծրագրի մասին առաջարկություններ կարելի է ներկայացնել նաև info@vanazor.am էլեկտրոնային փոստով։ Ապրիլի 22-ին նախատեսվում է համայնքային շաբաթօրյակ, մանրամասները հաջորդիվ։ Վանաձոր համայնքի ղեկավարի և ավականու նախաձեռնությամբ 2017 թվականի ապրիլի 22-ին Վանաձորում կանցկացվի համաքաղաքային շաբաթօրյակ։ Վանաձորի համայնքապետարանը կոչ է անում քաղաքում գործող հիմնարկ ձեռնարկությունների, կազմակերպությունների, ուսումնական հաստատությունների կոլեկտիվներին և բոլոր վանաձորցիներին ակտիվորեն մասնակցել քաղաքի բարեկարգման աշխատանքներին։ Շաբաթօրյակին ակտիվ մասնակցություն ցուցաբերած կազմակերպությունները և քաղաքացիական նախաձեռնող խմբերը կխրախուսվեն համայնքապետարանի կողմից։ Կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի կողմից կտրամադրվեն աղբահավաք մեքենաներ հավաքված աղբը տեղափոխելու համար։ Խնդրվում է շաբաթօրյակին մասնակից կազմակերպությունների կոլեկտիվներին, նախաձեռնող քաղաքացիական խմբերին իրենց մասնակցության մասին նախապես տեղեկացնել համայնքապետարանի կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժին 0322-400-25-060-65-95-95 հեռախոսահամարներով աղբահավաք մեքենաների քանակի պլանավորման և տրամադրման նպատակով։ Վանաձորի քաղաքապետարան։ Վանաձորում սկսվել են կանաչապատ տարածքների մշակման և այգիների ու պուրակների ծաղկապատման աշխատանքները։ Զուգահեռաբար ընթացքի մեջ է ծառերի հետ մանգործընթացը։ Աշխատանքներն իրականացվում են համայնքապետարանի ենթակայությամբ գործող Նեցուկ Հովակի աշխատակիցների միջոցով։
Այսքան այս շաբաթվա անցուդարձից, մնացեք խաղաղությամբ և շարունակեք հետևել մեր եթերային ընթացքին։ Դուք դիտում էիք Վանաձորյան օրերը։ Ցտեսություն։